Ամուսնությունից հետո Հնդկաստանում բնակվող դերասանուհի Սիլվի Բարկովան 3 տոնել է տարեդարձա։ Թերկետեմ լայֆի ծրությում Սիլվին ասել է, որ դեռ փոքրուց տարիքը ոչ ոքի չի ասել, չնայած վստահեցնում է, այն իրեն չի վախեցնում։ Ամեն մարդ ունի իր տարօրինակությունները, դա էլ ինն է։ Քանի որ հիմա Հնդկաստանում եմ ապրում, այստեղ ընկերներ որպես այդպեսին չունեմ, որոշեցի օրս ամուսնուս հետ նշել։ Երկուսով ռեստորան գնացինք։ Չգիտեմ ինչու այս տարի թե զգեստս թե տորթը թե փոճիկները սև և դեղին գույներով էի ընտրել։ Առհասարակ սիրում եմ գույներին ուշադրություն դարձնել, այս տարի առանձնահատուկ անակնկալ չեղա։ Ամուսինս գումար էր նվիրել, որն արդեն օգտագործել եմ, հագուստ եմ գնել։ Ամուսնությունից հետո ծննդյանը սորը բավականին լուրջ է անցնում, մինչև ամուսնությունը Հայաստանում միշտ ռեստորանում և ընկերներից հետ էի նշում։ Վերջին անգամ նման ծննդյան օր տարիներ առաջ եմ ունեցել, անցած տարի ևս Հայաստանում էի, բայց մտերիմ ընկերներից մեկը մահացավ, խնդրիքը չեղարկվեց, ասել է նա։ Դերասանուհու խոսքով երազանքներ ունի, բայց չի ուզում բարձրաձայնել։ Երազանքները ժամանակի ընթացքում վերածվում են նպատակների և իրագործում։ Նպատակներս դանդաղ, բայց կատարվում են։ Այս տարի ևս երազանք եմ մտապահել, բայց չեմ ուզում ասել, թե ինչ որպեսզի կատարվի։ Նշել են նա։ Սիլվին վերհիշել է, որ ամենաերջանիկ ծննդյան օրերից մեկը 2017 թվականին էր։ Այդ տարին հենց այդ օրը ծանոթացա ամուսնուս հետ։ Նա ինձ գրել էր Facebook-ի միջոցով, ես պատասխանեցի ու սկսեցին քննարկել ծննդյանս տորթը։ Ըստ դերասանուհու տարիներն իրեն չեն փոխում, ես չեմ փոխվում, տարիների ընթացքում ներքին շատ քիչ փոփոխություններ են եղել։ Ես կյանքումս անցնող տարիները վերլուծելու համար ժամանակ չեմ կորցնում, ժամանակս օգտագործում եմ ապրելու համար։ Երևի սխալ է, բայց միշտ ապրում եմ փոքր ժամանակ էլ էի շտապում։ Սկզբում շտապում էի դպրոցն ավարտել, հետո համալսարանա, ապա շտապում էի դերասանուհի դառնալ, շտապում էի ապրել։ Դա չի խանգարում կյանքը վայելելու հարցում, շտապելուն զուգահեռ վայելում եմ, ստացվում է, որովհետև դա իմ էությունն է, պատմել է նա։ Սիլվին նաև նկատել է, որ բնավորությամբ լավատես է, շատ անելանելի իրավիճակն էլ լավատեսությամբ է հաղթահարել։ Նման իրավիճակներում մայրիկիս հետ զրուցելն ինձ շատ է օգնում, ես շատ զգացմունքային մարդ եմ և ուրախությունս է շատ և տխրությունս։ Զգացմունքային մարդիկ խոցելի են, ևս, բայց ոչ բոլորի կողմից։ Իմ սրտին մոտ մարդկանց կողմից կարող եմ խոցվել, բայց հիասթափություններն էլ են ինձ մոտ արագ անցնում, երկար չեմ նեղ սրտում։ Ես կարող եմ արագ հեռանալ իմ ընկերներից, եթե զգամ այն չեն։ Եթե հեռանում եմ, տպավորությունը նրանք իմ կյանքում չեն էլ եղել։ Տարիների հետ ավելի քիչ խոցելի եմ դարձել, որովհետև մտածում եմ, եթե Աստված թույլ է տալիս ինչ-որ բան, թող լինի։ Հիմա փորձում եմ մարդկանցից սպասելիքներ չունենալ, սպասելիքներ ունենալ։